Երեքսեր Սարգսյանը հեռացել է Հայաստանյան վարչապետի պաշտոնից, դուք հայտարում եք, որ հեղափոխության մի մասը կոնե ավարտել եք, հետագան վաղը Կարեն Կարապետյանի հետ բանակցությունները սկսելու, իշխանությունը անցնում հանձնելու տարբերակները որոնելու համար, ինչպես եք պատկերացնում ընդհանուր պրոցեսի ավարտը, հնարավոր համարում եք, որպեսզի հանրապետական կուսակցությունը ի վերջո չնահանջի, այսինքն Սերգ Սարգսյանը հեռանա վարչապետի պաշտոնից, սակայն մեկ այլ հանրապետական շարունակի վարչապետի պաշտոնում երկիրը ղեկավարել։ Իսկ Սերգ Սարգսյանը այդ ստվերային տեղակատարում ունենում։ Ձեր ասած սցենարը ուղղակի բացառվում է։ Բացառվում է, եթե դուք ներկա եք մեր Երևան հանրահավաքին, եւ ես իմ ելույթում եւ Նիկոլ Փաշինյանը իր ելույթում ասացինք, որ եւ հարցրեցինք ժողովրդին, իսկ դա բավականաչափ կարծում եմ մեծ մասնակցություն ունեցող հանրահավաքեր, որպեսզի կարող ենք ժողովուրդ ասել, այստեղ ոչ մի կասկած չլինի, եւ հարցրեցինք եւ ստացանք ժողովրդի համաձայնությունը գնալ մինչեւ վերջ եւ բացառել հանրապետական կառավարության, ոչ միայն վարչապետի, հանրապետական կառավարության որևէ դրսևորումով գոյությունը։ Արա, դուք պատմաբան եք, այս պայքարի առանձնահատկությունների մասին մի փոքր խոսեք, ինքը շատ էր տարբերվում 2008-ից ու դրանից հետո եղած պրոցեսներից, որոնք են հիմնական կետերը, որ կարող են որպես առանձնահատկություն։ Գիտեք, իսկապես այն ինչ որ տեղի ունեցավ Հայաստանում ֆենոմենալ էր, եթե այնուամենայնիվ հայկական իրականության մեջ տեղի ունեցած շարժումների հետ զուգահեռներ անցկացնենք, թերևս միայն 88-ը կարող է համեմատելի լինել, ես վստահ եմ, բայց նաև շատ առանձնահատուկ էր եւ վերջին տարիներին տասնամյակներին աշխարհում տեղի ունեցող տարբեր հեղափոխություններից, շարժումներից էր շատ խտրուկ տարբերվում եւ ոչով եւ բովանդակությամբ նախ աննախադեպ էր իր ընդգրկունությունը, այսինքն իսկապես Աշոցքից մինչև Մեղրի Հայաստանի ողջ տարածքում, նույնիսկ քաղաքներում եւ բնակավայրերում, որտեղ երբեւե ոչ մի բողոքի ակցիա չի եղել, մենք տեսանք հուշկու բողոքի ակցիաներ, աշխարհագրությունը։ Երկրորդ մեթոդ ապակենտրոնացված, եկեք խոստովանենք, վերջին տասնամյակներին Հայաստանի քաղաքական միտքը դիմադիր կենտրոնացած է եղել Ազատության հրապարակ հավաքվել, Բաղրամյան գնալ գրաբան, հա, շենքեր մտնելու կամ չգիտեմ Բաղրամյանում մնալու շուրջ, մենք բոլորովին դա չարեցինք, մենք արեցինք շատ ապակենտրոն եւ Երևանում եւ մարզերում, մենք արեցինք հսկայական երթեր Երևանի տարբեր մասերում, մենք մտանք ԵՊՀ, մտանք, փորձեցինք ունենալ հանրային ռադիոյի եթերը, շատ-շատ էին առանձնահատկությունները, նաև որևէ ձևով աշխարհակաղակական կոնտեքստ չուներ եւ աշխարհ եւ զանազան ուժային աշխարհական կենտրոնների միջամտություն եւ փողեր չկային եւ ու կողմնորոշում չուներ արտաքին շարժումը։ Իսկապես բազմաթիվ են առանձնահատկությունները, այս պայն երևի առաջին վերլուծության համար թերևս այսքանը, եւ առանց մեկ զոհի եղավ այս հեղափոխությունը։ Որ պայց հասկացաք, որ Սերգ Սարգսյանը նահանջում է, ըստույցան 3 օրվա մեջ անընդհատ հակասական լուրեր էին, քանի արդեն պատգամավորները հավաքվել էին անձեռնմխելիությունից զրկելու պրոցեսը սկսելու համար, ու անկրկնված շատ արագ Սերգ Սարգսյանը հրաժարական կան ներկայացնել։ Տեսեք, ըստույցան ամեն օր շարժման ավելի հուշկու էր եւ մեծ մասնակցություններ ունենում, քան նախորդը, եւ ամեն անգամ ես թվում էր, որ այս այա բամբեկման կետը, բայց անկեղծ ասած իմ համար այն պահը, երբ որ մեզ բռնել էին, ես եւ Սասուն Միքայելյանը Շենգավիթի ոստիկանությունում էինք, եւ Երևանի Արցախ այդ հատվածում, երբ որ այդ նռնակները գցեցին, մեզ բռնեցին, ես չգիտեի ժողովուրդը կնահանջի, հա, որովհետեւ բան էին անում, նռնակներ էին շպրտում, բայց երբ որ Շենգավիթում էինք արդեն եւ լսում էին ժողովրդի ձայնը եւ լուրեր հասնում, որ կիլոմետրով երթեր են եւ դա միայն մի երթնավ այդքան մի քանի կիլոմետր, ես հասկացա, որ ամեն ինչ փոխվել է, արդեն իրավիճակը կորել է։ Իհարկե, երբ որ տարան ձերբակալված անձանց այդ ժամանակավոր կացարանը, պահման վայրը, այնտեղ ինֆորմացիոն բլոկադա էր, քանի դեռ գիշեր երբ կեսգիշերն անց էր մարդու իրավունքների պաշտպանը այցելեց ինձ եւ կարողացանք մի քիչ խոսել եւ ռադիո բան արեց, որ լրատվություն ստանամ, այդ ժամանակ երբ որ տեսա, որ բան աննախադեպ մասնակցություն կա, մարդիկ փողոցից չեն գնացել, արդեն ակնհայտ էր, որ վերջ, շանս չունի Սերգ Սարգսյանը, այսինքն ինքը ոչ թե փոշմանել է, որոշել է, բան, այլ ժողովուրդ ուղղակի գիշերը, երեք գիշեր ցույց տվեց, որ չէ, տարբերակ չկա, իսկապես չկա, եւ արդեն հետո գիշերը ինձ այցելեց ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը, որը էլի երկխոսության կոչ արեց, ես ասեցի, որ միայն այն դեպքում, երբ որ
ոչ adekvat մարդ Սերժ Սարգսյանը, որը ոչ միայն իրեն, ոչ միայն իր շրջապատին, այլ ողջ Հայաստանն է քաշում հադեպի հատակ, միայն այդ բանից հետո, երբ որ նա կգնա, հնարավոր է խոսել իշխանության անցնցում փոխանցման մասին, պարոն Բաբլյանը գնաց եւ այսօր առավոտյան, այսօր են մեզ բաց, 3 առավոտյան այցելեց փոխվարչապետ Կարեն Կարապետյանը, մոտավորապես նույն տեքստը, ինչ պարոն Բաբլյանի հետ, հետո նստեցինք, խոսեցինք Սասուն Միքայելյանը, Նիկոլ Փաշինյանը, ես եւ Կարեն Կարապետյանը Նիկոլ Փաշինյանի առանձնախցում եւ պայմանավորվեցինք, որ մի քանի փուլով, հա, եղան բանակցությունները, վերջնական արդյունքում պայմանավորվեցինք, որ 1-2 ժամվա մեջ հրաժարականը պիտի լինի։ Այսինքն մեզ խոստացան եւ դրանից հետո մենք դուրս եկանք պայմանավորվելուց հետո։ Արդյոք հիմնական այդ է, որ որոշ հանրապետականներ այսպես արդեն փորձում են դիստանցիա պահել այդ կուսակցությունից, ոմանք նաև անընդհատ տեղեկություններ կան, որ ձեզ համակրում են եւ այլն եւ այլն։ Այդ անցումը կարող է եւ վտանգավոր լինել շարժումը մաքուր պահելու առումով։ Ո՞նց եք պատկերացնում այդ նաև այդ անցումը կազմակերպում։ Ուրեմն շատ էական պահ է, այնինչ որ դուք հարցնում եք, պետք է լինի ամեն ինչ օրենքի տարին համապատասխան, իրավունքին համապատասխան եւ անցնցում, այսինքն սահմանված մեխանիզմներով պիտի իշխանությունը փոխանցվի ժամանակավոր կառավարությանը եւ լավ է, որ հանրապետականների ներկայացուցիչները adekvat են գնահատում իրավիճակը, այո, նրանք գործ ունեն անելու, նրանք պիտի ընտրեն ժողովրդի տեխնացուին վարչապետի պաշտոնում, անպայման պիտի ընտրեն եւ որքան դա լավ գիտակցեն, այնքան անցնցում բոլորի համար, նրանք կարող են հանգիստ լինել, այսինքն անվտանգության եւ բանի առումով մենք ասել ենք, որ վենդետա չի լինելու։ Արած Սերժ Սարգսյանի հայտարարությունում նշում է, որ իրավիճակից մի քանի ելք կար։ Դուք ինչ ելքեր եք տեսնում։ Արդյոք Սերժ Սարգսյանը ուներ պահեստային փամփուշներ, որտեղ կարող էր կրակել։ Մենք տեսել ենք միակ ելքը, այն ինչ որ եղավ։ Այլ ելք մենք երբեք չենք տեսել։ Դուք հնարավոր համարում եք, որ կարող էին կրակել քաղաքացիներին։ Ոչ։ Ես, եթե իմ հարցազրույցները նայեք մինչև շարժումը, կարծեմ մինչև Երևան հասնելն էր մեր, երբ որ Գյումրից քայլում ենք։ Ես ինքս, նաև մյուսները, բազմիցս շեշտել ենք Սերժ Սարգսյանը մարտի 1 անելու ոչ ներքին, ոչ արտաքին ռեսուրս չուներ։ Հիշեցնենք, մենք զրուցում էինք Գելքան Բաքսյան պատգամավոր Արարատ Միրզոյանի հետ, մնացեք Սիվիլնետի հետ։